Ակբա online համակարգը հնարավորություն է տալիս ինտերնետի միջոցով կառավարել ձեր բանկային հաշիվներն աշխարհի ցանկացած կետից։ Ինչու օգտվել Ակբա online ծառայությունից։ Օգտվելով Ակբա online ծառայությունից դուք հնարավորություն ունեք խնայել ձեր ժամանակը եւ 24 ժամ online ռեժիմում ձևակերպել ավանդներ, ծածել ընթացիկ հաշիվներ, իրականացնել փոխանցումներ, կատարել վարկերի մարում, ձեր հաշիվների միջև իրականացնել արտաժութային փոխարկումներ եւ դիտել ձեր կողմից կատարված վերջին գործարքները։ Ինչ է հարկավոր Ակբա online ծառայությունից օգտվելու համար։ Քայլ առաջին. Ձեզ հետ կնքվում է Ակբա online համակարգով ծառայությունների մատուցման պայմանագիր։ Երկրորդ. Բանկի աշխատակիցը ձեզ տրամադրում է համապատասխան համարի տոկենը, գաղտնաբառը։ Քայլ երրորդ. Բանկի աշխատակիցը ծանոթացնում է ծառայությունից օգտվելու սկզբնական կանոններին, պարզաբանում գործընթացի հետ առնչվող հնարավոր հարցերը։ Դուք այցելում եք մեր ինտերնետային կայքը, այնտեղ հենց առաջին էջում սեղմում եք Ակբա online կոճակը եւ լրացնում համապատասխան դաշտերը։ Հետևեք ժամանակի ռիթմին եւ օգտվեք Ակբա online ծառայությունից։ Ակբա Credit Agricole Bank, միասին դեպի բարեկեցություն։